Բարև ձեզ, եղբայրներ, քույրեր։ Պիտի կարդամ Կողոսացիս առաջի գլուխ 12 համարից։ Գոհանալով Հոր Աստուծմէ, որ մեզ լուսո մեջ բնակող սուրբերուն վիճակի մասնակիցը լալու արժանացուց, որ մեզ ազատեց խավարի իշխանությունեն ու իր սիրելի որդուին թագավորությանը փոխադրեց, որով մենք փրկություն ունենք իր արյունովը, այսինքն մեղքի թողություն, որ աներևույթ Աստծո պատկերն է բոլոր ստեղծվածներուն անդրանիկը, վասնզի անով ամեն բան ստեղծվեցավ, ինչ որ երկինքը ու ինչ որ երկրի վրա, անոնք որ կերևնան և անոնք որ չեն երևնար, թե աթոռները, թե պտերությունները, թե պետությունները, թե իշխանությունները, բոլոր բաները անով ու անոր համար ստեղծվեցան, ու Անիկա ամեն բանի առաջ է, և ամեն բան անով հաստատ կգենա, և Անիկա է մարմնին, այսինքն եկեղեցուին գլուխը, որ սկիզբն է մեռելներեն Անդրանիկը, որպեսզի ինքը լա ամեն բանի մեջ նախապատիվ։ Վասնզի Հայրը հաճեցավ, որ Աստվածության բոլոր լեցունությունը անոր մեջ բնակի, և անով ամենը հաշտեցնե իրեն հետ, խաղաղություն ունելով անոր խաչին վրա թափված արյունովը, թե երկրի վրա և թե երկնքի մեջ եղողները, և ձեզալ, որ ատենմը ուտարացած էիք, ու չար գործերով թշնամիներ ձեր խորուրդներովը, հիմա հաշտեցուց բուն իր մարմնովը մահվամբ, որպիսի ձեզ անոր դիմաց սուրբ ու անբից և անարատ կայնեցնե, եթե կենակ հավատքի մեջ հիմնված ու հաստատ և առանց խախտելու ավետարանեն հույսին զոր լսեցիք, որ երկնքի տակ եղած բոլոր ստեղծվածներուն քարոզվեցավ, որու ես Պողոս սպասավոր եղա, հիմա ուրախ եմ ձեզի համար կրած չարչարանքներուս վրա ու Քրիստոսի կրած նեղություններուն պակասությունը իմ մարմնիս մեջ կլեցնեմ, անոր մարմնին համար, որ եկեղեցին է, որու ես սպասավոր եղա Աստծո տնտեսությունովը, որ ինձի տրվեցավ ձեզի համար Աստծո խոսքը նման քարոզելու, այն խորհուրդը, որ ծածկված էր առաջվան դարերեն ու ազգերեն հետե, ու հիմա իր սուրբերուն հայտնվեցավ, որոնց ուզեց Աստված գիտցնել, թե ինչ է այս խորհրդին փառավոր ճոխությունը հեթանոսներուն մեջ, որ է Քրիստոս ձեր մեջ, փառած հույսը, զոր մենք կքարոզենք ու ամեն մարդ կխրատենք, և կսորվեցնենք ամեն մարդ բոլոր իմաստությունով, որպեսի ամեն մարդ կատարյալ կեցնենք Քրիստոս Հիսուսով, որու համար ես ալ կաշխատիմ, ջանքնելով իր ներգործությանը համեմատ, որ զորությամբ իմ մեջս ի գործ կդրվի, ամեն։ Բարի օր Աստծո ժողովրդին, ասենք, բարի եկաք մեր օջդունը Տերը բաշտելու, Աստված օրհնի իր ժողովուրդը, Փարքիր անվանը, ինքը խոստացավ, հավատարիմ է ամեն օր մեզի հետ մինչև աշխարհի վերջը։ Ուրեմն ես եկեղեցիի մասին էի սկսել խոսել, հիշում եք, չէ՞, եկեղեցիի մասին, բայց նոր դարվա գաբակցությամբ մի քանի երկու քարոզներ հետ մնաց, դարձյալ ես ուզում եմ շարունակել եկեղեցիի մասին։ Մենք իհարկե այստեղից նոր բաներ չենք խոսում, երբեմն էլ խոսում ենք, բայց ընդհանրապես մեր լսած, մեր իմասած բաների գրգնությունն է, որպեսի մենք չմոռանանք, ավելի լավ խորանանք այդ նյութերի մեջը, որտեղ Աստծո խոսքը, Աստծո խոսքի իմաստությունը շատ բազմազան է, մեկ երկու բան չի, որ մտքիդ մեջը բայես։ Մենք պետքություն ունենք դարձյալ գրգնելու նույն բաները, սրա մասին քանի անգամներ խոսել ենք, գիտեք, բայց պետքություն ունենք էլի խոսելու։ Եվ առաքյալը ասում է, նույն բաները նորից ասելը մեզի ձանձրություն չի, բայց մեզ համար ապահովություն է։ Եվ նույն էլ Հովհաննու առաքյալն է ասում,
մենք ասում են նոր բաներ կարազելու չենք դեզի, այն ինչ որ դու գիտեք արդեն, այդպես է, մենք էլ այդ օրինակով նույն բաներն ենք անում, ուրեմն եկեղեցիի մասին ենք խոսե, չնայած գրքի մեջ գրված էր այդտեղ, երկրորդ կարսյան գրքի մեջը գա, բայց ձեզանից վստահեմ, որ շատերը չեք կարդացել, գոնե քարոզով վերհիշ ենք դարձյալ։ Ես ուրեմն մի քանի բաներ պիտի ասեմ, ինչ որ սկզբից խոսել էի, որպեսի վերհիշենք մենք և հետո շարունակենք։ Եկեղեցի մասին ենք խոսե, ինչ է եկեղեցին։ Եվ ասեցինք, որ եկեղեցին հին դնդեսության շարունակությունը չէ։ Մատթեոս 2:21-43 համար։ Եկեղեցին հին դնդեսության շարունակությունը չէ, ուրիշ անունի դակ, բոլորովին նոր բան է։ Եկեղեցին ասեցինք խորուրդ է, գաղտնիք է, դա բահված էր Աստծո մեջ։ Եվ մինչև ժամանակը չգար, Աստված պիտի չհայտներ, ու ժամանակը եկավ, և Աստված Բողոսին հայտնեց առաջի անգամ, որպեսի ինքը հեթանոս աշխարհը լուսավորի։ Եկեղեցի խորուրդ է, գաղտնիք է, և մեզի հայտնվեց Փառք Աստծո։ Եսայի 43:19, եկեղեցին նաև ասեցինք դուրս կանչված ժողովուրդ է։ Ինչ է եկեղեցին։ Եկեղեցին երկու կամ երեք հոգի իմ անունով սոր հավաքվեն, ասեց Հիսուս, ես հոնեմ, եկեղեցի է։ Եկեղեցին դուրս կանչված մի ուրիշ ժողովուրդի մեջից, դուրս կանչված Աստված պաշտելու համար։ Դրա օրինակը մենք ունենք, հրյաները Եգիպտոսից դուրս կանչվեցին, որպեսի անաբադի մեջ Աստված պաշտեն։ Եվ Աստված ասեց Փարավոնի, թող դուր իմ ժողովրդից, որպեսի անաբադի մեջ ինձ պաշտի։ Ուրեմն դուրս կանչված ժողովուրդ է, Էկլեսիա։ Էկլեսիա արդեն էքսո բառը հունարեն դուրս է նշանակում։ Դուրս կանչված ժողովուրդ, Էկլեսիա։ Մենք հայերեն ասում ենք եկեղեցի։ Թարգմանաբար իմաստը եղեցի, այսինքն արիվոր լինես, այդ է նշանակում։ Ուրեմն Աստծո նպատակը ասեցինք, ինչ էր այս եկեղեցական շրջանին։ Աստծո նպատակը բոլոր աշխարը քրիստոնյա դարձնելը չէր, թեև Աստծո որդին եկավ, բոլոր աշխարը, ամեն ով որ հավատա, երանիտի ամենն էլ հավատան, գփրկվի, բայց մենք տեսնում ենք, որ գանչվածները շատ են, բայց ընդրվածները, հավատացողները համեմատաբար քիչ են ավելի։ Ուրեմն Աստծո նպատակը ինչ էր այս շրջանին, մենք դա գարտում ենք Գործարակերտ 15:14-ի մեջը, որտեղ որ Պետրոս Արաքյալը ելույթ ունեցավ, հավաքված էին եկեղեցի առաջնորդները և ժողով էին անում իրենք մի հարցի շուրջը, Պետրոս Արաքյալը ելավ և խոսեց, որ ինչպես որ Աստված իրենց այցելել էր որպես ժողովուրդ, նույնպես էլ Աստված այցելեց հեթանոսներին, Կորնելիոսի դանը ինչպես որ եղավ, այցելեց հեթանոսներին, նույն ձևով էլ ինչպես իրենք Սուրբ Հոգին արան, նրանք էլ հեթանոսներն են Սուրբ Հոգին արան։ Հետո Հակոբոս Առաքյալը ելավ և ելույթ ունեցավ, և ելույթի մեջ էլ ասեց ինքը, որ ինչպես որ Պետրոսը ասեց, ասում է, Աստված իր գործերը աշխարհի սկզբից առաջ արեց և այցելեց, որպեսզի հեթանոսների մեջից ժողովուրդ առնի իրեն։ Շատ կարևոր է, հեթանոսների մեջից ինքը ոչ թե բոլոր հեթանոս աշխարհը,
հեթանոսների մեջի ժողովուրդ առնի իրեն։ Ես հիշում եմ անցյալ անգամ, որ խոսել էի, ես օրինակ բերի այդ ուրգանի արագը, երբ որ ուրգանը ծովը գցեցին եւ լեցուն ուրգանը վերցրին, դուրս անեցին, բայց ուրգանի մեջ եղածներից ավելի շատ ծովի մեջ մնաց, եւ ուրգանի մեջ եղած անշահան էլ դուրս շպրտեցին, ուրեմն համեմատաբար ընդհանուրին ավելի քիչ էին։ Ավելի քիչ էին։ Հեթանոսների մեջից ժողովուրդ առնի։ Այդ հեթանոսների մեջից առնված ժողովուրդը դուք եք։ Մենք ենք։ Եվ մեր նմաններն են։ Դարձյալ եկեղեցի մենք ասեցինք օծված մարմին է, որովհետև Քրիստոսը օծվեց ինքը որպես թագավոր եւ քահանա, եւ մենք էլ որպես Քրիստոսի մարմինը նրա հետ միասին օծվեցինք, եւ առաքյալ ասեց, ասված էր, որ ձեզ Քրիստոսով հաստատեց եւ օծեց մեզ Քրիստոսով, ասված օծեց։ Մենք օծված ենք Քրիստոսով։ Սաղմոս 133-ից էին օրինակ վերցրել։ Դարձյալ եկեղեցին մեկ մարմին Սուրբ Հոգիով մգրդված։ Երբ Սուրբ Հոգին եկավ, այդ օրը եկեղեցի ծնունդը եղավ, բրդը եղավ այդ օրը, եւ ամենը Սուրբ Հոգիով մգրդվեցին մեկ մարմին լինելու համար։ Ոչ թե Սուրբ Հոգին մգրդեց, այլ Սուրբ Հոգիով մգրդվեցինք մենք։ Բազմիցս ասել եմ, էլի գրգնում եմ, մգրդողը Հոգիով Քրիստոս ինքն է։ Հովանու մգրդիչը ասեց, որ ես ձեզ ջրով եմ մգրդում, ինձանից հետո եկողը ձեզ պիտի մգրդի հոգվով սրպով։ Ուրեմն մգրդողը Հիսուս Քրիստոսն է, եւ Սուրբ Հոգի մեջ պիտի մգրդի։ Սուրբ Հոգին հանդիսանում է, որպես ասենք, կամ ջուրը, կամ միջավայրը, որի մեջ Քրիստոս իր եկեղեցին մգրդում է, ծնունդ է դալիս, որպես մեկ մարմին։ Ուրեմն եկեղեցին մեկ մարմին է, Քրիստոսով մգրդված։ Ուրեմն մենք ինչ ենք հասկանում սրանից։ Մենք հասկանում ենք, որ եկեղեցին գազմագերբություն չէ, այլ գազմվածք է, մեկ մարմին։ Գազմվածք, որտեղ որ բոլոր հոդվածներով, խաղերով Աստու աճումովը աճում է։ Մենք մեկ մարմին ենք Քրիստոսով։ Շատ հետաքրքիր է Աստու ծրագիրը, եղբայրներ, քույրեր։ Աստված ինչի է այսպես անում, ինչու է մեկ մարմին անում։ Որտեղ դիեզերքի մեջ ես ասել էի, քանի քարոզների մեջ մոռացվել են դրանք, դիեզերքի մեջ չարություն առաջացավ, սատանանը սկսավ, մարդը ընկավ, մարդիկ աբստամբեցին, եւ մարդիկ աբստամբ են հիմա, մարդիկ կան հայում են Աստծո անունը, մարդիկ կան ամենևին չեն հավատում Աստծո գոյության։ Եվ որպեսի նման բան դեղի չունենա դիեզերքում, երկու գլուխ, երկու մարմին չլինի, Աստված մեկ գլուխ, մեկ մարմին պիտի անի։ Որպեսի այնտեղ այլևս ամենևին աբստամբություն, բաժանում, տարբեր գաղափարներ, նման բաներ չլինի։ Աստված ամենագարող Աստված, իր գահի վրա բազմած, ինքը չի կարող հանդուրժել, որ սատանաները, աբստամբ հրեշտակները, անավատ մարդիկ, անավատ աշխարը այսպես դիեզերքի մեջ գոյություն ունենան։ Չի կարող բադայի դա շարունակվել։ Դրա համար Աստված եկեղեցի մեկ մարմին արեց, Քրիստոսի մարմինը, եւ դա ոչ թե գազմագերբություն է, այլ գազմվածք է, մարմին է, օրգանիզմ է։
Երբ Սուրբ Հոգիի մկրտությունը վերջանա, որտեղ դեր հավատացյալներ կան, չէ՞, որ պիտի ապաշխարեն նրանք եւ պիտի մկրտվեն, իրենց փրկության ավետարանին պիտի հավատան, որի շնորհիվ Սուրբ Հոգիի շնորհքով պիտի գնկվեն նրանք եւ պիտի մտնեն մեր մարմինի մեջը. Երբ այս մկրտությունը վերջանա, Հրոմեացի ստուգտի մեջ առաքել այսպես է գրում. Ըստ մասին հրյաներին գուրություն եղավ, մինչև հեթանոսների լեռությունը մտնե։ Ինչ է հեթանոսների լեռությունը? Այսինքն փրկվածների ամբողջությունը։ Հեթանոսներից կազմված եկեղեցին լեռու մն օրինաց։ Եկեղեցին այդպես է ասում Քրիստոս Աստված մեր։ Եկեղեցի լեռումը պիտի ամբողջանա, եկեղեցին թիվ ունի, մարմինը թիվ ունի իր անդամներով։ Հետաքրքիր է։ Եկեղեցի լեռումը պիտի մտնի, դրանից հետո ինչ պիտի լինի։ Հափշտակությունը, չէ՞։ Հափշտակությունը պիտի լինի։ Մենք դրան ենք սպասում, չէ՞։ Այդ երջանիկ ուսին ենք սպասում մենք։ Չեք սիրում հափշտակությանը։ Հիսուս առնի ու դանի Սուրբ Հոգին, ինչպես հրեպեգային առավ, Իսահակի առջև բերավ։ Մեզ պիտի անի դերոջ առջև օդի մեջ եւ հավիտյան դերոջ հետ պիտի լինենք։ Ինչ երանելի բաներ կան այդտեղ, ինչ երանելի բաներ կան։ Փափակելի է, խիստ։ Մենք պետք է աղոթենք, աղոթենք Տեր Հիսուս, արի այս չար աշխարհից ազատի մեզի։ Քրիստոնյաներ կան, դեր գարձվում են, որ աշխարհը լավ մի տեղ է ապրելու համար։ Եվ ուզում են աշխարհը վայելել, բայց խապկանք է։ Այս կյանքը ամբողջությամբ խապկանք է, եղբայրներ, քույրեր, վստահ եղեք։ Եթե դեր Սուրբ Հոգի մեր աչքերը, Հոգի աչքերը չի բացել, թող Սուրբ Հոգի աչքերը մեր աչքերը բացի, որպեսզի մենք տեսնենք, որ այս կյանքը եղածով խապկանք է, եղածով։ Այս կյանքի մեջ միայն մեկ նպատակ պետք է լինի՝ Քրիստոսով փրկվել։ Եվ լավ է, որ մարդուն երբեք ծնված չլիներ, քան թե առանց Հիսուսի իր այս կյանքը վերջացներ եւ գնար դժոխք։ Ուրեմն եկեղեցին մարմին է, եկեղեցին մարմին է։ Եվ Քրիստոս եկեղեցի համար իր կյանքը տվավ, չէ՞։ Քրիստոս իր կյանքը եկեղեցի համար տվավ, այն ուրախության համար, որ իր առջև գայնած էր, կար, ամոթը արամարեց և խաչահանձն արավ, այդքան չարչարանքը, տանջանքը տարավ, մեզ փրկելու համար, մենք իր ուրախությունն էինք։ Մեր փրկության առաջնորդը չարչարանքով կատարելության հասցրեց մեր փրկությունը։ Գարտում ենք առաջին Դիմոթեոս 2-րդ գլուխ 6 համարի մեջ. Վասնզի այն է աղեգը, ու ընդունելին մեր փրկիչ Աստուն արչև, որ գուզե թե ամեն մարդիկ փրկվին ու ճշմարտությունը ճանչնալու կան։ Քանզի մեկ Աստված կա ու մեկ միջնորդ Աստծո ու մարդու միջև՝ Քրիստոս Հիսուս մարդը, որ իր անձը ամենուտեղ փրկանք տվավ իր ադենին վկայությունը լալու համար։ Իր անձը ամենուտեղ փրկանք տվավ, փրկագին տվավ։ Փրկությունը փրկագինով է։ Ռենսը փրկագին վճարեց, իր արյունը վճարեց։ Մենք Հիսուսի արյան գնով փրկվեցինք։ Մեր վրա շատ զոհ կին նստավ Աստծո որդին, մեզ համար եկավ, զոհվեց։ Դեր այդ մենք չենք կարող խորանալ այնքան, թե այդ ասել ու գնալ, որ Հիսուս մեզ համար եկավ, չարչարվեց, արեց, բայց ինչեր թողեց Հիսուս, ինչ բաների մեջից անցավ, մինչև որ այդ փրկությունը ինքը կարողացավ գադարել։ Այդ ինչ տանջանք էր,
Գեցեմանի մեջը, Հիսուսի քաշած տանջանքը, ով կարող է պատկերացնել այն չարի, սատանայի հարձակումը Հիսուսի վրա։ Այն աստիճանի, որ արդեն սկսել էր իր քրտինքը արյունի գաթելի պես թափվում էր։ Կարծես թե պիտի այնտեղ սիրտը պիտի բադրվեր ու պիտի մեռներ։ Եվ առաքյալը ասում է, լսվեցավ իր բարեբաշտության համար, աղոթքը լսվեցավ, ու հրեշտակ մի եկավ և գզորացներ զանիկա։ Բայց մի բան էլ իմանանք, եղբայրներ քույրեր, որ Քրիստոս ոչ միայն զոհ եղավ եկեղեցի համար, ոչ միայն իր կյանքը տվավ եկեղեցի համար, զոհվեց, այլ Հիսուս իր կյանքը տվավ եկեղեցիին։ Տարբեր բաներ են դրանք։ Իր կյանքը եկեղեցիին տվավ, իր կյանքը նվիրեց եկեղեցիին, որպես եկեղեցին իր կյանքով ապրի։ Այդ է։ Մենք Աստծո խոսքից սովորում ենք, որ քրիստոնեությունը ինչ որ փրկությունը հաջորդականություն ունի։ Մենք հավատքով կփրկվենք, ինչ լավ է, շատ հեշտ է փրկվելը, գավանաս կփրկվես, ամեն ով, որ դերոջ անունը կանչի, պիտի փրկվի։ Գավանաս կփրկվես, բայց փրկվելուց հետո բաներ կան, որոնց մեջից պետք է անցնենք, որոնց պետք է որ անենք դրանք, մենք պետք է դրանք սովորենք։ Քրիստոնեական կյանքը մենք տեսնում ենք, որ ինչ է, ինչ է քրիստոնեական կյանքը, քրիստոնյա ես, մարդիկ քրիստոնյա են, մեր հայ ազգը ամբողջությամբ քրիստոնյա է, եկեղեցի գնացող, մոմ վարող և այլն։ Մգրդականներին, որ հարցնես, ասում են, որ անպայման պիտի մգրդվես, որ քրիստոնյան դա է, մյուսը ասում է, որ լեզու պիտի խոսես, որ քրիստոնյան դա է, մյուսը շապատաբահը ասում է, քրիստոնյան մենք ենք, ամեն մեկը մի բան ասում են, բայց մենք ինչ ենք ասում, մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ քրիստոնյան նա է, ով որ Քրիստոսի կյանքով է ապրում, ում մեջ, որ Քրիստոսը ապրում է, նա է քրիստոնյան, որդև քրիստոնեական մեկ կյանք կա, այդ էլ Քրիստոսի կյանքն է։ Մենք չենք կարող մարդկային ուժերով, մարդկային ջարմգությունով, իմաստությունով կամ մի բան անելով քրիստոնեական կյանքը, Քրիստոսի կյանքը ընդօրինակել, դա ընդօրինակվող կյանք չէ, վերստին ծնունդ է։ Ուրեմն Քրիստոս իր կյանքը տվավ, որպես եկեղեցին, որպես իր մարմինը, իր կյանքով ապրի։ Դրա համար առաքյալը ասում է, որ չգիտեք, որ Քրիստոս ձեր մեջ է, եթե խոդելի չեք։ Քրիստոս մեր մեջ է, Քրիստոս մեր մեջ է ապրում, փառած Տերը։ Այդ Բողոս առաքյալը երկրորդ Գաղադասից երկրորդ գլուխ 20-ամյա մեջ այսպես է ասում. Քրիստոսի հետ խաչի ելա, եւ ալ կենդանի եմ, ոչ թե ես, հապա Քրիստոս կենդանի է իմ մեջս։ Մենք Քրիստոսի հետ խաչի ելանք, մենք Քրիստոսի հետ գերեզման դրվեցինք, մենք Քրիստոսի մեջ հարություն առանք, մենք Քրիստոսի մեջ համբարձվեցինք, մենք համբարձվելով Աստծո աջ կողմը նստանք։ Մեր փորձառությունը եւ Հիսուսի փորձառությունը նույնն է։ Այս բոլոր բաները մեր գլուխ եղող, մեր փրկիչ եղող, մեր առաջնորդ եղողի մեջ կատարվեց այդ բոլորը,
մենք մասնագից ենք դրան։ Ինչպես որ մենք աթամի կյանքին մասնագից ենք, մարմնավոր մարդը, այնպես էլ հոգևոր մարդը, վերածնված մարդը, ինքը մասնագից է Քրիստոսի կյանքին։ Դրա համար, եթե գիտենք, որ Հիսուսի հետ մերանք, Հիսուսի հետ էլ հարություն պիտի առնենք։ Եվ Հիսուս մերելներից հարություն առնելով, այլևս չի մերնի, մեղքը նրա վրա իշխանություն չունի, մահը նրա վրա իշխանություն չունի, մեր վրա էլ պիտի չունենա։ Ուրեմն Քրիստոսի հետ խաչի էլ ասում է, եւ այլ կենդանի եմ ոչ թե ես, հապա Քրիստոս կենդանի է իմ մեջս։ Քրիստոսը կենդանի է մեր մեջ, մենք այլևս կենդանի չենք, Քրիստոսը մեր մեջ կենդանի է, մեր մարմնի մեջ։ Բայց հիմա, որ իմ մարմինովս գաբրիմ, ասում է Արաքյալը, Աստծո որդուին հավատքովը գաբրիմ, որ ինձ սիրեց ու իր անձը ինձի համար մատնեց։ Հիմա, որ մարմնովս ապրում եմ, Աստծո որդուին հավատքովն եմ ապրում, որտև այդ դու չես, ես չեմ, մենք չենք, որ հավատում ենք, Քրիստոսն է, որ մեր մեջը հավատում է, որտև որ մենք նրան ընդունեցինք մեր մեջ։ Հավատքը, հավատքի կյանքը, Քրիստոսը, հոգևոր կյանքը, Քրիստոս ինքն է, որ մեր մեջ ապրում է, այդ է քրիստոնեական կյանքը, դրանից դուրս քրիստոնեական կյանք չկա։ Ուրեմն հիմա, որ մենք ապրում ենք, Աստծո որդուին հավատքովն ենք ապրում, հավատում ենք, որտև մեր հավատքի առաջնորդ և գադարողը մեր մեջն է, մեր մեջն է։ Այդ ոնց է, որ օրենքը մենք կարողանում ենք, ասենք, օրենքի ենթարկվել։ Մենք օրենքի տակ չենք իհարկե, բայց նոր գդագարանի մեջ բոլոր օրենքը գրված է, մի գողացիր, մի շնար, մի խապեր, այս մի արա, մի բան էլ դեր ավելի, բոլորը գա այդ օրենքը, բայց այդ օրենքը բաղողը մենք չենք, մեր անձնական ջանքերով այդ օրենքը գադարելու բարդականությունից մենք ազատվել ենք, բայց այդ օրենքը դարձել է մեզ համար սիրո օրենք, որտեղ այդ օրենքի դվողը մեր մեջն է։ Եվ Քրիստոսի սերն էլ, ասում է Արաքյալը, մեզ ստիպում է։ Մենք որպես վերածնված հավատացյալներ, իհարկե մենք բեյբիության շրջան ունենք, չէ՞, մանկական շրջան ունենք, բադանեական շրջան ունենք, չափահասություն կա, մեծահասակություն կա, հոգևոր կյանքը հենց այնպես միանգամից չի սկսում ու գնում, միայն երկու օրվա մեջ լինելիք բան չի, տարիների բան է, տարիների բանը։ Հա 50 տարի է քարոզում եմ, 50 տարի է, 10 տարի Հայաստանում, 40 տարի էլ էստեղ։ Մի հայացք եմ գցում հետևը, ինքան բաներ կան դեր, ինքան բաներ կա, որոնցից չենք կարողացել ազատվել։ Բայց փառք Աստծո, մենք պիտի չնայենք հետևը, մեր փորձառությանը, մենք միշտ առաջ պիտի նայենք, մեր հավատքի առաջնորդին, գադարողին, Հիսուսին պիտի նայենք, և ոչ թե մենք մեզի։ Ու երբ որ ասում եմ այս բաները, այդ չի նշանակում, որ մեզանից անմիջապես պահանջվում է այդ բաները, որ մենք այդպես լինենք, իհարկե այդպես չի։ Բայց այդ է ճշմարտությունը, որ մենք պետք է, որ դա իմանանք։ Ինչու եկեղեցին կոչված է Քրիստոսի մարմինը, չէ՞ որ ասեցինք, եկեղեցին Քրիստոսի մարմինն է, և ինքը Աստված Քրիստոսին որպես եկեղեցիի գլուխը դրավ, որ իր մարմինն է, որ գլեցն է ամենը ամեն բանի մեջ։
Հռոմեացի 12-ի 5-ը նույնպես մենք շատվորներս մեկ մարմին ենք Քրիստոսով եւ ամեն մեկերնից իրարու անդամներ ենք։ Մենք ամենս մեկ մարմին ենք Քրիստոսով եւ մենք իրարու հետ անդամներ ենք։ Եկեղեցին Քրիստոսի մարմինն է։ Մարմինի դերը Քրիստոս ինքն է։ Մարմինը դերոջ համար է, ասում է Արաքյալը, եւ դերը մարմինի համար է։ Եվ մենք մեր մարմինների դերը չենք։ Որչելաթե ինչ որ ուզենք զայնանենք։ Այդտեղ գնալով մենք խորանանք, մենք մեր մարմինների դերը չենք։ Մեր մարմինների դերը դերոջն է, մեր մարմինը դերոջն է պատկանում։ Նա է ապրում այս մարմինի մեջ, թե հավաքապես և թե անհատապես։ Ուրեմն ինչ բանի համար է մարմինը, մարմինը ինչի համար է։ Անձի հայտնվելու համար է, մարմինը անձի հայտնվելու համար է։ Բայց դրա համար այս նգարը բերի, որոշ նգարով բարձաբանելու համար։ Ես ինչ որ սրանից առաջ այս նգարով խոսել եմ, դրանց այդ մասին չէ, որ պիտի խոսեմ, այլ ուղղակի այս նգարը պիտի գործածեմ, որպեսզի ցույց տամ, որ մարմինը անձի հայտնության համար է։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ անձը կարող է ինքը գոյություն ունենալ առանց մարմինի։ Առանց մարմինի անձը կարող է գոյություն ունենալ եւ իր բայել իր ինքնագիտակցությունը, իր զգացումները, իր ամեն ինչը։ Ուրեմն անձը մահից հետո դեռ գոյություն ունի։ Երբ որ մարդը մեռնում է, մարմինն է մեռնում, անձը երբեք չի մեռնում, հոգին երբեք չի մեռնում, մարմինն է մեռնողը, մարմինը ննջում է, եթե դերոջմով է։ Ուրեմն մարմինը մեռնելով դեր անձը գոյություն ունի։ Ես ուրիշ արիտով խոսել եմ մարդու գյանքի երեք հանգրվանների մասին։ Յուրականչուր մարդ ինքը ունի գյանքի երեք հանգրվաններ, ասենք երեք կայաններ ունի ինքը գյանքի։ Առաջինը սկսվում է ծնունդով և վերջանում է մահով, սա առաջի հանգրվանն է մարդու։ Երկրորդ հանգրվանը սկսվում է մահից հետո, մահով, և վերջանում է մերելների հարուստությամբ։ Սա էլ միջին կամ երկրորդ հանգրվանն է։ Երրորդ հանգրվանը սկսվում է մերելների հարությունից հետո և չի վերջանում, շարունակվում է հավիդյան։ Եթե փրկված է երանելի է դերոջմով դեպի հավիդենական կյանք, եթե Իսուսը չի ունեցել ինքը, չի փրկված, լավ դեղ չի գնալու, լավ դեղ չի գնալու։ Ուրեմ մարդ ունի իր գյանքի երեք հանգրվանները։ Ամենակարևորը առաջի հանգրվանն է, այս որ հիմա մենք ապրում ենք։ Մեր գյանքի այս առաջի հանգրվանը մահով գվերջանա։ Եվ որ մահով գվերջանա, այլևս գործ խորուրդ չգա։ Ժողովող գրքի մեջ է գրված, գործ խորուրդ չգա, բայց չի նշանակում, որ մարդը անասունի նման է հեռու այստեղից, որ մեռնելուց հետո անգիտակից վիճակի մեջ են գնում, Ջեհովա վիտնեսները այդպես են ընդունում, որտեղ նրանք ասում են, մարդը գենթանի պես է, մեռնելուց հետո բամը չի մնա։
Բայց գրված է որ գործ խորուրդ չկա, այո, գործ խորուրդ չկա մեռնելուց հետո, մահից հետո, որովհետև ինքը մարմին չունի, մարմին չունի։ Մարմինը գնաց գերեզման։ Անձը եւ հոգին մնաց առանց մարմինի, անջատվեց։ Մահը անջատում է, չէ՞։ Մարմինը հոգուց անձից անջատում է։ Գործ խորուրդ չկա, որովհետև չես կարող գործել։ Դու, որդև մարմին չունես։ Ուրեմն հիմա շատ կարևոր է այս առաջի մեր հանգրվանի մեջը, քանի դեռ չենք մերել, մենք պետք է որ գործենք հիմա, գործենք։ Գործելու շատ բան կա, շատ։ Բայց երբ որ առաջին հանգրվանը վերջացավ, այնտեղ գրված է Հայտության գրքի մեջը, Երանելի են այն մերելները, որոնք տերոչմով գնընջեն։ Ինչու են երանելի։ Զայսը սավ հոգին, որդև իրենց աշխատանքից հանգստանան և նրանց գործերը գերտան իրենց եդևեն։ Մեր գործերը մեր եդևից գերտան։ Երանելի են այն մերելները, որոնք երանելի նշանակում է ուրախ լինել, երջանիկ լինել, բարի իմաստը այդ է, երանելի են։ Եվ ուրախությունը, որպես զգացում, երկրորդ հանգրվանի մեջը մարդու հոգին անձը գենթանի են, նրանք երբեք չեն ննջում, նրանք գիտակից են, ինչպես որ Մեծադոնի արագի մեջ մենք տեսանք, որ մարդը ինքը թաղվեց և Շեոլի մեջը Հադեսը գնաց, այնտեղ ինքը հերվից տեսավ աղքատը, Ղազարոսը, որ նստած Աբրահամի գոգը, ինքը այնտեղ մարդը դարաբում էր, արդեն գիտեր, որ ինքը դադաբարդված մեկն է, ինքնագիտակից էր ինքը, այդպես էր։ Մի քանի բաներ ասեմ, քանի որ այս նգարը բերի ես, ուրեմն տեսնում ենք, գիտեք, որ մենք երեք բնություն ունենք, չէ՞, հոգի, շունչը ու մարմինը։ Աստված իր պատկերովը ստեղծեց մարդը, իր պատկերովը ստեղծեց զանիգա։ Եվ քանի որ Աստված երրորդություն է, մենք երեք բնություն ունենք, հոգի, շունչ և մարմին։ Մի քիչ շունչ բարի մասին բացատրություն դամ, քանի որ օրինակի համար ասենք բնագրի մեջը, որտեղ որ հունարեն գրված է, հոգի շունչ մարմինը, հոգին պնեոման է, շունչը ֆսիխին է, մարմինը սոմա, անգլերենի մեջ էլ տարբեր է գարտացվում, ասենք սպիրիտն է, սոլն է և բադին է, չէ։ Սոլը մենք շունչ ենք ասում, շունչ ենք թարգմանում, բայց բուն բարը չունենք մենք այս շունչ բարի։ Անձն է մարդու, մարդու անձը, մարդու եսն է, մարդու ինքնագիտակցությունն է, այս է։ Ուրեմ, երբ որ մարմինը մահանում է, շունչը և հոգին գենթանի են դեր։ Հավատքը իր կարողությունները ունի, շունչը կամ եսը մարդու իր կարողությունները ունի, մարմինն էլ իր հինգ զգայերանքները ունի։ Մարմինը մերավ, հողը դրվեց, մարդը չի մերնում, մարդը մարմինը չի միայն, բուն մարդը այստեղ է։ Ես, եթե հիշում եք, ձեզի ուրիշ ձևով էի բացադրել, ինչով դեղցով էի բացադրել, չէ, դեղցը գիսել էի, գուտնել էի գիսել, ձեզի ցույց էի տվել, որ դեղցը երեք մասից է,
արդակին միսը գա, մեջի գուդը գա, և գուդի մեջը գորիզն էլ գա։ Եթե մենք վրային ուդում ենք, մենք դերցի կյանքն ենք ուդում, չէ, պտուղն ենք ուդում, չէ, բայց բուն կյանքը իր գորիզի մեջն է։ Եթե դնգես, նոր ձար կլինի, կյանք դուրս կգա։ Այդ ոմանք ասում են, որ մարդը մեր հող դարձավ գերեզմանի մեջը, էլ որտեղից։ Գերեզմանի հետ գործ չունի Աստված։ Մարմինը մերավ, փոշի դարձավ, ծովի մեջ ձուգերը գերան և այլն։ Բայց բուն կյանքը շունչի և կյանքի մեջ են է, որ գնացել է իր դեղը։ Եվ սպասում է մերելների առության։ Հոգին իր կարողությունները ունի, այսինքն հավատքը, հույսը, մեծարանքը, աղոթելը, բաշտելը, Աստված ճանաչելը, հոգևոր բաները մարդու հոգի մեջ են, որը գենտանիները չունեն այդ բանը։ Բայց այս կարողությունները չեն կարող դրսևորվել, եթե ոչ մի միայն շունչի կամ անձի կարողությունների միջով, և այնտեղ էլ դեր գամքը գոյություն ունի, գամքը գա, եթե մարդը իր ազատ գամքը դալիս է Աստծուն, հնարավորություն գա, որ Սուրբ Հոգին իր կարողություններում արդահայտվի, դրսևորվի, եթե գամքը այստեղ գանգնած է և ինքը թույլ չի դալիս, այստեղ հոգիի մեջը սա լինում է խավարի խցիկ։ Անզգամ իր սրդի մեջ ըսավ, թե Աստված չգա։ Մարդու շունչը անձը մարդու, մարդու անձը։ Ասեցինք, որ մարմին ինչի համար է, անձի հայտնվելու համար, չէ, անձի հայտնվելու համար։ Շունչը իր կարողություններ ունի անձը, ասենք թե երևակայությունը, խիղճը, հիշողությունը, բանականությունը, գորովը կամ ինչ-որ սրանց նման այդ կարողությունները ունի ինքը, որի միջոցով ինքը հարաբերության մեջ է մտնում արդակին աշխարհի հետ։ Մարմինը իր կարողությունները ունի, այսինքն զգայարանները, տեսանելիքը, հոդոդելիքը, լսելիքը, ճաշակելիքը և շոշապելիքը։ Այս հինգ զգայրանքները թույլ են դալիս, որ մարդու անձը աշխարհի հետ հարաբերության մեջ մտնի։ Եթե այս զգայրանքները չլնի, մարմինը չլնի, մարմինը գերեզմանը դրված լինի, ինքը կարողություն չունի անձը ներգայանալու աշխարհի հետ։ Ինքը գա իր բոլոր զգացումներով, իր ամեն ինչով, դեր մի բան էլ ավելի կարող է, բայց մարմին չունի։ Ուրեմն մարմինը ինչի համար է, անձի ի հայտ գալու համար է, որպեսզի այդ հինգ զգայրանքների միջոցով ինքը կարողանա շփվի արդակին աշխարհի հետ, եթե ոչ չի կարող։ Այս է, մե դեսնում ենք տեսանելիքը, երևակայությունը տեսանելիքի հետ է համեմատվում, խիղճը հոդոդելիքի հետ և հիշողությունը լսելիքի հետ, հետաքրքիր է, ես ուրիշ անգամ գրքի մեջն էլ գարձեմ, դրանք գրել եմ ամբենը, որ երբ որ եսավ եկավ հորը Իսահակի մոտը, ինքը հոդոդաց, հոդից ճանաչեց, հոդոդելիքի միջոցով ճանաչեց, և լսելիքն էլ ասեց, ձայնը Հակոբի ձայնն է, հիշեց, որ Հակոբի ձայնն էր դա, և ոչ թե Եսավինը։ Ուրեմն այսպես շունչը կամ մարդու եսը արդակին աշխարհի հետ ինքը հարաբերության մեջ է մտնում,
եթե մարմինը կենդանի է։ Ուրեմն մարմինը ինչի համար է։ Անձի հայտնվելու համար է։ Այդ էի ուզում ասեի։ Անձի հայտնվելու համար է։ Երբ հիմա Քրիստոս Փառքի մեջ է երկնքում, աշխարհին հայտնվելու միակ ճանապարհը իր մարմինը եղող եկեղեցին է։ Հիմա Հիսուս չկա, Փառքի մեջ է։ Աշխարհին հայտնվելու միակ ճանապարհը իր մարմինը եղող եկեղեցին է։ Դա լինի հավաքաբար կամ լինի անհատապես։ Մարմինը Քրիստոսի մարմինն է։ Քրիստոսի անձը այս մեր մարմինների միջոցով պիտի հայտնվի։ Միակ ճանապարհը, որ աշխարհ կարող է Քրիստոսին տեսնել այսօր, քրիստոնյա հավատացյալն է։ Տեսնում եք, ինչ լուրջ պատասխանատվություն ունենք մենք։ Եղբայրներ, քույրեր, այդքան թեթև մի վերցրեք։ Ասացինք, որ մենք հավատքով փրկված ենք Փառք Տիրոջը, բայց հետո շատ բաներ կան անելիք։ Եվ մենք պետք է իմանանք, պետք է ջանք անենք, չպետք է անդարբեր լինենք։ Եբրայեցի 10-րդ գլուխ և 5 համարի մեջ մենք հետևյալն ենք կարդում. Վասնզի նոխազներուն ու ցույլերուն արյունը չի կարող մեղքերը վերցնել։ Անոր համար իր աշխարհ մտնելու ժամանակ Հիսուսը գսե. Զոհ ու ընձա չուզեցիր, հաբա ինձի մարմին մը պատրաստեցիր։ Ողջագեզներու ու մեղքի պատրակներու չհավնեցար։ Այնադեն ասի, ահա գուկամ ես, գուգամ կդնելու ով Աստված։ Ուրեմն, զոհ և ընձա չուզեցիր, ինձի մարմին մը պատրաստեցիր։ Աստված Հիսուսի մարմինը պատրաստեց Սուրբ Կույս մայրամի մեջ, և ինքը Աստված մարմնով հայտնվեցավ։ Աստված զոհ ընձա չուզեց այդ պատրաստված մարմինը, ահա գուկամ կու գամքը դնելու։ Այդ մարմնի մեջ, Հիսուսի մարմնի մեջ Աստծո ամբողջ գամքը կատարվեց։ Եվ Հիսուսի զոհվելը այնքան հաջելի էր, անուշահոտ պատարակ էր հորը, որ Աստված հաջեցավ, դա է իմ սիրելի որդիս, որին հավանել եմ։ Ահա գուկամ կու գամքը դնելու։ Եվ Հիսուսի հորը գամքը ընելով է այդ մարմնով, մենք ամենս էլ գադարելավես փրկվեցինք։ Հիմա մենք ասեցինք, որ եկեղեցին Քրիստոսի մարմինն է, չէ՞։ Եկեղեցին Քրիստոսի մարմինն է։ Ինձի մարմին մը պատրաստեցիր, ոչ թե Հիսուսի անձնական մարմինը, ֆիզիկական մարմինը, որը զոհվեց և հարություն առավ, փառավորված, երկինք կնաց, նրա մարմինը դեր եկեղեցի երկրի վրա է, մենք ենք։ Ինձի մարմին մը պատրաստեցիր, Հիսուսի մարմինը դեր եկեղեցիի մեջ եկեղեցին է, այստեղ երկրի վրա է, և աշխարը, որ ուզում է Հիսուսին տեսնի, նրա մարմնի մեջ, եկեղեցիի մեջ, հավատացյալի մեջ պիտի տեսնի։ Լուրջ պատասխանատվություն է։ Չէ, գլխնիդ կախում եք, չէ։ Քրիստոնյա դառնալը հենց հայալլա հենց բան հեշտ բան մը չի, բայց փրկությունը հեշտ է, ասեցինք, ամենով, որ Տերոջը անունը կան չէ, պիտի փրկվի։ Բայց այդ կանով չի վերջանում, դեր շատ բան կա, շատ բան կա։ Դուք չէիք ուզի երկրի վրա առողջ լինեիք, գործի մեջ հաջող լինեիք, դրամ շատ ունենայիք, գեղեցիկ լինեիք, և
ամբողջ ճամբ աշխարհը կարողանայիք վայելել որպես մարդ, գուզեիք այդպես, չէ, բայց ինքան բաներ կա, որ երկինքը բախված մեզ համար, ինքան բաներ կան։ Բողոսարակելը գրում է հետևյալը Գողոսացիս առաջի գլխի մեջը, հիմա ուրախ եմ ձեզի համար գրած չարչարանքներուս վրա։ Ինչի ես ուրախ, Բողոսարակել, չարչարանքի համար, ու Քրիստոսի գրած նեղություններում բագասությունը իմ մարմնիս մեջ կլեցնեմ անոր մարմինին համար, որ եկեղեցին է։ Հիմա գարդես Բողոսը Հիսուսի դեղագալն է եղել, և եկեղեցիի համար ինքը չարչարվում է, որպեսզի Քրիստոսի չարչարանքների բագասությունը լրացնի, որ եկեղեցիի համար պիտի լիներ։ Հիմա դուք եթե եկեղեցիի համար մի չարչարանք նեղություն եք կրում, մի բան եք կրում, դա Քրիստոսի մարմնի համար է։ Ամեն ծառայություն եկեղեցիի մեջ, եկեղեցիի դուրս, Քրիստոսի մարմնի համար է։ Դուք նրա մարմնի համար եք ծառայում։ Ֆիլիպեցիս առաջին գլխի 21 համարն է, այսպես է գրում առաքյալը, իմ երանդուն ակնկալությանս ու իմ հույսիս համեմատ, երանդուն ակնկալությունս, մենք ակնկալություն ունենք, մեր առջև ուրախություն կա, երջանիկ հույսը կա, չէ, անդեսանելին ենք տեսնում մենք, որ բանով մա ամոթով պիտի չլամ, հավագադարյալ համարձակությունով, ինչպես ամեն ադեն, նույնպես ալ հիմա Քրիստոս իմ մարմնիս մեջ պիտի փառավորվի, թե ապրելովս և թե մեռնելովս։ Երանի քեզի Բողոս։ Վասնզի ինձի համար ապրելը Քրիստոս է ու մեռնելը օգուտ։ Ո՞րտե մեռնելը օգուտ։ Մեռնելը օգուտ կլնի։ Մեռնում ես ախր, ոնց օգուտ կլնի։ Ինքը գիտի, որ մարմինն է մեռնում, ինքը գիտակից է մեռնելուց հետո, պիտի գնա Հիսուսին պիտի վայլի։ Ինձի համար ապրելը Քրիստոս է, մեռնելը օգուտ։ Այսինքն, եթե ես ապրում եմ, Քրիստոսի համար պիտի ապրեմ, էլ ինչի համար եմ ապրում։ Մենք ինչի համար ենք ապրում։ Ինձ էր, ով որ չի ավակում ասմ է, ես ծիրության է անում։ Մերնիլն էլ օգուտ, ապա եթե մարմինի մեջ ապրիլս իմ գործից պտուղը բերե, ալ չեմ գիտեր, որը ընդրեմ, երկու գողմանի ալ նեղը մնացերեմ, մեկնելու ու Քրիստոսի է դլալու, պապակ ունենալով, քանզի այն շատ ավելի աղեկ է։ Գնալ Հիսուսի հետ լինել, նշանակում է մեռնել։ Բայց մարմինիս մեջ գնալս ձեզի հետ է։ Երբեմն, գիտեք, այդպես մտածմունքների մեջ եմ մնում, երբ որ գարտում ես բան ասո հոսքով, ենքան քաղցր է գալիս քեզի, Հիսուսի հետ գնաս և այլն բան, այսպես։ Բայց միս կողմից էլ, եթե մնում ես, ուրեմն դերոջ համար պիտի ծառայես։ Եթե այսօր դեր ես ապրում եմ, 80-ը անցել եմ արդեն, դեր Աստված կյանք է դալիս, ես Հիսուսի համար պիտի ապրեմ, այսինքն ձեզի համար պիտի ապրեմ ես։ Ինչ բանի համար, որ գանչվել եմ, դեր ինչ բանի համար, որ գանչել է, ես պիտի աշխատեմ այդ բաների մեջը հավատարիմ մնալ։ Մի չնայեմ, որ ես հիվանդ եմ, եղանակը ծուրդ է, այսպես է, այնպես է, մինչև վերջ, մինչև վերջ։ Լավ, այս կանը վերջացնում ենք ուրեմն, դերեկ ամենա հաջորդ տարիքով դարձյալ գիշերօրինակ ենք.